Հատական միստկա նախնական, թանուր առմամբ ծանոթ եք պահանջին հիմնավոր, համարում եք թե ոչ, ինչ կասեք։ Դատական այդ հայցը ներկայացվել է դեռևս ամիսներ առաջ երևի տարվա սկզբի, ջերմությունները իրենց հայցը ներկայացնում են, դատական գործընթաց է գնում։ Դուք ինչքանով եք հիմնավոր համարում պահանջ այն հայցը, որը հայցինքում է։ Դա չեմ կարծում, թե ես պետք է պատասխանեմ, քանի որ դատարանում այդ հայցը գտնվում։ Ինչ եք ակնկալում, որ ես այդ հարցը։ Ի վերջո պահանջ է ներկայացվել որոշակի, դուք հիմնավոր համարում եք, չեք համարում, ձեր հակափաստակները որոնք են։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրավունք ունի բոլոր հնարավոր իրավաչափ մեթոդներով փորձի իր իրավունքները պաշտպանել։ Պարոն Գրիգորյան, նաև վերջերս Միջանյանի ղեկավարներից մեկը Ալոյան հարցով Եվ որպես լրացում նա նաև ասել են, որ դուք այն եզակի անձանցից մեկն եք, որ գիտեք, շատ լավ գիտեք, որ լրացուցիչ Շմագի անհրաժեշտություն չկա, բայց հիմա այլ ստուգումների անհրաժեշտություն եք տեսնում։ Որ եզակի անձանցից մեկն է, որ ծրագիրը լավ գիտեմ, միգուցե միայն այդ մասով ճիշտ է ասել, որովհետև ավելի քան 10 տարի ես տեղյակ եմ ծրագրից, ամենասկզբից ինչպես է սկսել և ինչպես է ընթանում։ Մյուս հարցը, որ աշխատել, երբևիցե կյանքումս որևէ հանքարդյունաբերական կազմակերպության համար չեմ աշխատել, չնայած վերջի երևի 10 տարվա ընթացքում շատ շատերից առաջարկներ եմ ստացել, շատ մեծ հնարավորություններով և աշխատավարձերով։ Տարիներ առաջ աշխատել եմ բրիտանական մի կազմակերպության համար, խորհրդատվական, որը աշխարհի լավագույն խորհրդատվական կազմակերպություններից մեկն է, աշխատում է ավելի քան 80 երկրներում, և իրենց վերլուծությունների ժամանակ եղել է նաև վերլուծություններ, որ արել եմ Լիդյանի համար, եղել է, որ արել եմ Զանգեզուրի համար, եղել է, արել եմ Ագարակի համար, բայց երբևիցե որևէ կերպ ես որևէ պարտավորություն ուղղակի զարմանալիա ինչպես կարող է այդպես հայտարարություններ արվել, երբ որ մարդը, որ անկախ մարդ է, չի աշխատել որևէ պետական համակարգում, փորձագետ է և միջազգային հեղինակավոր կազմակերպության համար, որում աշխատելը ընդ որում պատվաբեր կլինի ոչ միայն Հայաստանի քաղաքացու համար, այլ նաև կարծում եմ շատ այլ երկրների քաղաքացի համար, նշել, որ ես ինչ-որ իրանց համար եմ աշխատել կամ նաև ինչ-որ ձևակերպումներ էին տվել, կոռուպցիոն, չգիտեմ, չէ, ինչ-որ այս տիպի ձևակերպումներ է տվել, շատ ծիծաղել է այդ ամենը, ու կարծում եմ, բոլորդ էլ հասկանում եք, թե ինչու համար է այդ հայտարարությունը։ Դա 2014-15 ոչ, ես 2011 թվականից մինչև 17 թվական պետական համակարգում չեմ եղել, եղել եմ միջազգային փորձագետ, աշխատել եմ նաև համաշխարհային բանկում։ IBRD-ն այս ծրագրի բաժնետերերից մեկն է նաև, ես IBRD-ի բնապահպանական և սոցիալական քաղաքականության փաստաթղթի ռիվյուեր, ոնց է լինում, դիտարկող, նաև կարծի գրողներից մեկն եմ եղել, այսինքն տենց որ փորձեին ասեին համաշխարհային բանկում էլ է աշխատել, ուրեմն մեր հետ կապ ունի, IBRD-ում էլ, չգիտեմ, դա շատ անհրաժեշտ բան է։ Հնարավոր է մեկ ու կես ժամ առաջ դեռևս հստակ չէր և 10 րոպե հետո հստակ էր արդյունքը, ես տեսեցի Զանգեզուրի պանձամունք դնեն կոմբինատի դեպի Արձվանի կոչամբար գնացող խողովակատարի վրա։ Նախորդ դեր չէր դրավում։ Դե լավ, հիմա բանահատ, տարի սկզբին ասում։